Հաջորդ խնդիրը, որ դիտարկելու ենք, այսպիսին է. Ունենք 0,0 կենտրոնով և R շարավղով շրջանագից։ Որոշել XY կոորդինատով կետը պատկանում է շրջանագծին, թե ոչ։ Մուտքագրում ենք R շարավիղը, մուտքագրում ենք XY կոորդինատները կետի, հիմա գրում ենք պայմանը։ Գոյություն ունի այսպիսի հավասարում, որը կոչվում է շրջանագծի հավասարում, եթե X քառակուսի + Y քառակուսին հավասար է R քառակուսի, ապա այդ XY կոորդինատներով կետը պատկանում է շրջանագծին։ Հետևաբար այստեղ եւս կարող ենք գրել, թե X քառակուսին այս նշանով մենք քառակուսի ենք բարձրացնում թիվը, X քառակուսի պլյուս Y քառակուսին հավասար է R քառակուսի, ապա տպել ես, հակառակ դեպքում տպել նո։ Հիմա եկեք փորձենք գտնել այդպիսի թվեր։ Ոչ, եւ հիմա մուտքագրեմ մի այնպիսի թիվ, որի համար այդ հավասարումը ճիշտ կլինի։ 5, 3 եւ 4։ Այո, 5 շարավղով շրջանագծի համար 3 եւ 4 կոորդինատներ ունեցող կետը պատկանում է այդ շրջանագծին։